Հարգելի պարոն փոխնախագահ, ողջունում եմ ձեզ եւ ձեր գլխավորած պատվիրակությանը Հայաստանի Հանրապետությունում։ Ձեր այցը հիրավի պատմական է, որովհետեւ դուք Միացյալ Նահանգների առաջին փոխնախագահն եք եւ Միացյալ Նահանգների ամենաբարձրաստիճան պաշտոնյան, ով երբևէ այցելում է Հայաստանի Հանրապետություն, եւ սա կարծում եմ, որ ոչ միայն արարողակարգային նրբություն է, այլև արտահայտում է այն զարգացումները, որ վերջին տարիներին եւ հատկապես վերջին մեկ տարվա ընթացքում տեղի են ունենում Հայաստանի եւ Միացյալ Նահանգների հարաբերություններում։ Եւ ես ուզում եմ, այսօր առիթ ունեցա արդեն ձեզ ասել, ընդգծել մեկ տարի առաջ Սպիտակ տանը ձեզ հետ ունեցած իմ հանդիպումը, որը ինչպես հետագան պիտի ցույց տար, շատ էական նշանակություն ունեցավ հետագա զարգացումների համար, եւ ես ուզում եմ իմ շնորհակալությունը արտահայտել Միացյալ Նահանգների նախագահ պարոն Թրամփին եւ ձեզ նախորդ տարի օգոստոսին գագաթաժողով կազմակերպելու, եւ որի արդյունքում Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հաստատվեց խաղաղություն։ Եւ մեր տպավորությունը այն է, եւ ես առիթ ունեցա արդեն կիսելու, օրեր առաջ մենք հանդիպում ունեցանք Ադրբեջանի նախագահի հետ Աբու Դաբիում, մեր տպավորությունն այն է, որ այդ խաղաղությունը, ինչպես կարելի ասել, արդեն շատ մոտ ենք այն կետին, եթե արդեն չենք հատել այդ կետը, որը կարող ենք համարել անշրջելի։ Հիմա մեր հիմնական խնդիրն է խաղաղության գործընթացի եւ Վաշինգտոնի հռչակագրի կարևորագույն կետերից մեկը՝ TRIPP նախագիծը իրականացնել համաձայն այն շրջանակի, որը Հայաստանի արտաքին գործերի նախարարը եւ Միացյալ Նահանգների պետքարտուղարը հունվարի 14-ին ընդունեցին, այսինքն երկու կառավարությունների միջև ընդունվեց, եւ մեր օրակարգը շատ հարուստ է, եւ կրկին ողջունում եմ ձեզ, բարով եք եկել Հայաստանի Հանրապետություն, եւ այսօր իհարկե մենք քննարկելու շատ բան ունենք, եւ շատ կարեւոր է, որ այդ քննարկումները իրենք ամբողջությամբ դրական օրակարգ են, եւ այս դրական օրակարգը ամբողջությամբ արտահայտում է մեր հարաբերությունների ռազմավարական գործընկերության ընդգրկումը եւ իմաստը։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, շնորհակալություն բոլոր հավաքված պատվիրակությունից, դուք ունեք հոյակապ թիմ։ Մենք բոլոր հարցերը, ցավոք սրտի, երկկողմ հանդիպման ժամանակ լուծեցինք, այնպես որ թիմերը կարիք չունեն աշխատելու։ Փոխանցում եմ մեր նախագահի ողջույնը ձեր ազգին, ձեր երկրին։ Վարչապետ Փաշինյանը իրոք եղել է գործընկեր եւ շատ շնորհակալություն ենք անձնական ընկերության եւ համագործակցության գործընկերության համար։ Շատ բան կա քննարկելու։ Մեր հաջորդ իրադարձությանը, որ հեսա շուտով պետք է ունենանք, հայտարարությունները կանենք, այնպես որ չկրկնօրինակնեմ, ասեմ, որ սա շատ հիասքանչ երկիր է, շատ շնորհակալ եմ անձնական հյուրընկալության, ոչ միայն ինձ, այլ նաև իմ ընտանիքի։ Սա աշխարհի հնագույն քրիստոնյա ազգերից մեկն է, եւ ես շատ շնորհակալ եմ եւ ձեզ, եւ ձեր վարչակազմին, եւ ես իրոք հավատացած եմ, որ դուք հնարավորություն ունեք ոչ միայն պատմական կայուն խաղաղություն անվերադարձ հաստատել, բայց հիմա մի կետում ենք, որ Հայաստանը ծառայի որպես մի այս տարածաշրջանում տնտեսական զարգացման մի շատ լուրջ հենակետ, որը որ կբերի նաև եւ Հայաստանի ժողովրդի համար բարգավաճում, ինչը որ նաև կփոխանցվի ԱՄՆ ժողովրդի վրա։ Լավ, եկեք անցնենք առաջ, ինչպես ասացի, ես շատ ուրախ եմ, ինձ համար պատիվ է առաջի փոխնախագահ լինելու, որ Հայաստան ժամանեց։